1132 թվականի հունիսի 13-ին ուղիղ 22 տարի առաջ ռուսական բանակը ադրբեջանական ուժերի աջակցությամբ ռազմական գործողություններ սկսեց Լեռնային Ղարաբաղի Շահումյանի շրջանի բնակավայրերը հայաթափելու համար։ Մի քանի օր տևած գործողության հետևանքով շուրջ 17,000 հայ բռնի տեղահանվեց, եւս 700-ը սպանվեց կամ անհետ կորավ։ Ավելի քան 1 տասնյակ հայկական բնակավայրեր անցան ադրբեջանի վերահսկողության ներքո։ Գործողությունն իրականացնում էր Գյանջայում տեղակայված ռուսական բանակի 23-րդ դիվիզիան ավելի քան 100 միավոր ռազմական տեխնիկայով, ներառյալ տանկեր, ուղաթիռներ, մարտական ինքնաթիռներ։ Շահումյանի հայաթափմանը նվիրված այսօրվա միջոցառման ժամանակ, որը կազմակերպել էր հունիսի 13 նախաձեռնությունը, Ղարաբաղի ինքնապաշտպանական մարտերի մասնակից Էդիկ Մարկոսյանը պատմեց, որ գործողության նախորդին հետախուզական արշավի ժամանակ անտառների մեջ տեսել է ռուսական զորքերի եւ ծանր սպառազինության մեծաթիվ կուտակումներ։ Որտեղ ես նկատեցի, որտեղ ռուսները ոչ թե թուրքեր են, որտեղ թուրքեր ժամանակ չկա այդպես կուտակումը, ուզում եք նկատեցի ես զորքեր ես։ Արաբո ջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյան. Մի օր մենք փորձեցինք հակահարձակման հասնել, ես երկու բառով եմ դասում պատմել։ Հակահարձակման հասնել եւ այս ժամանակ ինչ որ երևի մեմոզից ուշքայ էր եղել, թե ինչ հայ մեր մի վաշտին թվով որ քարասումա դիմավորեց այժմս գեներալ Շամանովի դեսանտային զորքերը, որտեղ մենք 80 զոհ տվեցինք, որից 21-ը արաբուից։ Շահումյանի շրջանի Վերինշեն գյուղում իր տունը թողած Գայանե Նահապետյանը ասաց, թե համագյուղացիներով, այդ թվում մանուկներ, ծերեր, գաղթի ճանապարհին 4 օր ստիպված են եղել անցկացնել անտառներում։ Հունիսի 13-ին ամբողջ մնացությունը գիշերես Գյուլիստանի անտառներում, նույնիսկ երեխաներիս տեղը չգիտեին, քույրս էր տարել անտառ։ Հունիսի 14-ին, երբ ճշնամին ռմբակոծեց Գյուլիստանը, արդեն այդ խառնաշփոթի մեջ գտային երեխաներին, ճանապարհին կային մահացածներ։ Այդպես մեզ հետ տանում էինք 1-4 տարեկան քույր եղբայրներիս 6 երեխաներին, իմ 8-9 տարեկան 2 երեխաներին և ձեր տատիկիս 73 ամյա։ Եղբայրս Գագիկը և մյուս թոռը Կարապետը օգնում էին տատիկիս, շավակած տանում էին։ Վերջապես հոգնում են, քերիս նրանց ասում է, ես մայրիկիս մոտ նստում եմ անտառում, մենք չենք կարողանում շարունակել, դուք գնացեք։ Այդ լսելով հայրս նստում է ձին, գնում անտառի միջից, գտնում տատիկիս ու բերում, հորդարատ անձրև էր տեղում։ Մենք մտնում ենք եկեղեցի, որպեսզի այնտեղ չորանանք, շոր չկարփոփվենք։ Եկեղեցում կրակ ենք վառում, այդ կրակի կայծը ընկնում է իմ հայուսակին ու վառվում են երեխաներիս ծննդականների մի մասը։ Ազգագրագետ Հրանուշ Խառացյանը, ով գրանցել է Շահումյանցիների հուշերը, ներկայացրեց հետևյալ պատմությունը։ Գյուղապետը, այն ժամանակվա գյուղսովետի նախագահը, ամեն կերպ ճանում էր օգնել գյուղացիներին, ու երբ որ բոլոր արդեն գնացին փախան, գնացին անտառ, ամենավերջինը ինքն էր իր ընտանիքի հետ և Վելեսով ամենավերջում գնում է, Վելեսի մեջ մի 10 մարդ են, մոտս ճշտ գրիտ այդ գրանցումը։ Եվ ռուսները հենց փախչող, գնացող, իրաց պահանջը կատարող, դեպորտացվող, Վիլիսի վրա ուժեղ կրակ են բացում։ Ուժեղ կրակ են բացում, Վիլիսի դռները բացում, ամբողջ Վիլիսի ժողովուրդը զոհվում է, բացի մի տղայից 12 տակ, որ նույնպես ընկնում է Վիլիսից, չուրսողալով Վիլիսի տակ ալինում, ու ինքը հասկանում է երեխայա, բայց հասկանում է, որ պիտի ձեն չուանի, որտեղ բոլորը սպանում են։ Այդ ընթացքում քանի դեռ այդ զինվորները, այդ ավտոմատները, այդ ձեն չի հանում, գրանցածս պատմության մեջ իր պատմությունը, ինքը հիմա արդեն 35 տարեկան տղա էր իհարկե, իր պատմության մեջ ամենա իր համար, այդքան մարդ սպանված, իր հարազատները, գետնին ընկածել։ Եվ ինքը պատմելիս ասում, իսկ հետո ասում եք, ես Վիլիսի տակ էի, վախենում էի, հետո այդ զինվորները բարձրացան գիլասի ծառի վրա, գիլաս էին ուտում, ասում եք, ոխ կակավուսնայ չիրեշնյա։ Քաղաքագետ Իգոր Մուրադյանը հիշեցրեց, 1992-ին այլևս խորհրդային միություն չկար, Մոսկվայում այլևս ռուսական իշխանություններն էին, որոնց ենթարկվում էին ռուսական զինված ուժերը։